Մինչև 2025 թվականը հանրապետության բոլոր դպրոցները ներառական կդառնան։ Ըստ հույսի կամուրջ հասարակական կազմակերպության նախագահ Սուսաննա Թադևոսյանի, երեխաների ներառական կրթությամբ ապահովելու հարցում խնդիրներ դեռ շատ կան։ Դրանցից առաջնայինը մտավոր կամ ֆիզիկական խնդիրներ ունեցող երեխաների հանդեպ մանկավարժների վերաբերմունքն է։ Մեծագույն խնդիր է, որը ուսուցիչների այդ վերաբերմունքի և մասնագիտական կարողությունների խնդիրը, որ ձևավորում է դեռևս ցավոք սրտի մանկավարժական համալսարանում, ինչքանով մանկավարժական համալսարանի դասընթացները ուղիղ համեմատական են և զարգանում են դպրոցում ընթացող գործընթացների հետ միասին, թե արդյոք մեր մանկավարժական կրթությունը միշտ հետ է մնում այն գործընթացներից, որտեղ են ունենում այսօր դպրոցում։ Այսինքն, այդ վերաբերմունքն ու կարծրատիպերը լուրջ խնդիրներ են։ Ես պետք է նաև խոսեմ խնդիրներն ու այդ վերաբերմունքը, որ դեռևս կան ընտանիքներում, լինելով հաշմանդամություն ունեցող անձանց, հատկապես երեխաների և երիտասարդների հարցերով զբաղվող հասարակական կազմակերպություն, մենք ամենօրյա ուրեմն շփման ու համագործակցության մեջ ենք ընտանիքների հետ և տեղյակ ենք այդ խնդիրներին, ցավոք շատ հաճախ հենց ընտանիքում իսկ ծնողների և ընտանիքի անդամների ակնկալիքները շատ ցածր են։